Հայաստան բոլորի հարցը միասին Սիրելի գյումրեցիներ, այս պահին Գյումրու Սայաթ Նովա փողոցի միջնամասում մենք որոշեցինք փակել փողոցը եւ կոչ անել հասարակությանը դուրս գալ եւ պայքարի փողը հնչեցնել այլևս հնարավոր չէ պատրաստ եմ պայքարել մի հատ շիզոֆրենիկ հոգեգանի դեմ հավաքեք մարդիկ ստեղ հավաքել են արեք նայեք ինչ կլինի երկիրեք ժողովուրդը իր արտար պահանջներ գայացնում խնդրում ենք բոլոր գյումրեցիներին միանալ եւ մեր արտար փողոցի պահանջը ներկայացնելու ժողովուրդ մի քանի գյումրեցիներ լսում եք բոլորի մասին է խոսքը դուրս արեք քանի հնարավոր է ինչ որ բան փրկելու Եկուտ չենք ունենալու այս ամեն ինչ այսօր որոշակիորեն գոնե կարողացանենք պահել պահպանել վաղը չենք ունենալու ընկերներ ես չգիտեմ հիմի տակ տեղերում նստած ինչ եք մտածում ինչ եք որոշում բայց խնդրում եմ դուրս եկեք այս պահին նորից եմ ասում կյանքի ու մահվան կռիվ է կյանքի ու մահվան պայքարի մեջ ենք հիմի հենց այս պահին սիրելի հայրենակիցներ խնդրում եմ բոլորի դուրս եկեք հրապարակ Թատերական հրապարակում սպասում ենք բոլորի ընկերներ դուրս եկեք հնարավորինս արագ ինչքան արագ դուրս գաք այդքան արագ կազմակերպենք ուդքան արագ կարողանանք դիրապետել իրավիճակին ու մեր արդար բողոքի նոտան հղել իշխանություններին Մարդիկ են նստած, կայնած, փողոցներին նստած, սաղ պատրաստ են մինչև վերջ երթալու են, նանչ դեպի քաղաքի վրա են նստանում է որ այս ամեն ինչից էլ կոչ են ոչ ոք կոչ է եթե մարդու երակներով հայ արյուն է հոսում ինքը չի կրնա այս ամեն ինչից կոևնի մեր ոստիկան ընկերները տյակ կայանած են շատ ադեկվատ ոչ մի հատ քաշ քշոտ ոչ մի հատ ավելորդություն այո որի համար կարելի է նաև շնորհակալություն այդ են իրանց արի վերացնենք երասենք տարձենք ինչ կսեք տղա մարդին չէ վերջապես ինչքան կարելի տունը դիվանում նստել Հա, դի սպասվի ժողովուրդ ջան, սպասեք։ Սպասեք։ Ուրեմն, հիմի, դարձան ծովը տոնի։ Փողոցը կբացենք արդեն։ Ծովը տոնի, մելի։ Բարքան, փողոցը կբացենք արդեն, որ պայմանավորվեն։ Հիմի ժողովուրդ ջան, հիմա 20 եվրոպե ենք միջում ենք տալիս։ Նորից փորձում ենք հավաքվել։ Հնարավորինս հավաքվեք, խնդրում եմ ժողովուրդ։ Գյումրեցիները ոդի ելեք, հորս արև, եկուտ չեք ունենա այս ամեն ջծը։ Այսով ենք եղած արա։ Հավաքվեք ու տեղում որոշենք, միանում ենք մեր Երևանի գործընկերներին, մեր հայրենակիցներին, մեր համակարգակացներին, մեր, չգիտեմ, մեր ազգային հոգս ու ցավով մտածողներին, թե կորցնում ենք ամեն ինչ։